Այս իշխանության բոլոր խոսակցությունները, այս բոլոր վիճաբանությունները, մեղադրանքները, խոստումները դարել են, ես կասեի, խոսակցություն հայլու հետ։ Նրանք անընդհատ մեղադրում են նախկիններին, անընդհատ այդ բառն են օգտագործում, նախկին, արդեն նրանք դառան նախկին։ 8 տարի այսպես կոչված իշխանություն ունեն, 8 տարի նրանք են իշխանությունը, նրանք են դարել նախկին։ Ամենադժբախտ եւ սարսափելի 8 տարին վերջի 100 տարվա ընթացքում հայոց պատմության։ Նրանք ասում էին օլիգարխները, նրանք դառան օլիգարխ։ Տեսեք, համ հին օլիգարխներն են մնացել, համ էլ նոր օլիգարխներ են առաջացել։ Ասում էին թալան, հիմա նոր թալանի ձև են մտածել, պարգևավճարներ են բաժանում աջուձախ, միլիոնավոր դրամերով երևի այնքան հիանալի գործ են անում, մենք այնքան լավ ապրում ենք, որ մի քանի միլիոն, անգամ 10-12 միլիոն դրամի պարգևավճարներ են իրար բաժանում։ Ասում էին դուք ձեր ընտանիքի անդամներին տենդերներ եք տալիս, Հայաստանը դարձրեցիք ընտանեկան բիզնես ու դուք նույն բանը արեցիք։ Համ նախկին դարակ, համ օլիգարխ դարակ, համ սկսեցիք թալանել, համ էլ ժողովրդին խաբեցիք, արդեն 8-րդ տարին։ Հետո ասում եք դուք ռուսամետ եք, ռուսների ագենտ եք։ Այն ժամանակ մեր ղեկավարները հավասար խոսում էին Ռուսաստանի ղեկավարության հետ, հավասար հարգանքով։ Մեր ղեկավարները նստած էին Կարմիր հրապարակում մայիսի 9-ի հաղթանակի պարադի ժամանակ, տոնելով սովետական ժողովուրդների եւ ռուս ժողովրդի եւ հայ ժողովրդի հերոսներին, որոնք 27 միլիոն զոհ տվեցին, որպեսզի Հիտլերին հաղթեն։ Մենք հավասար նստած ենք այնտեղ։ Հիմա դուք նման եք, տուզիկ չասեմ, կոպիտ բառ է, բայց նման եք այն 12 տարեկան աշակերտի, որը դասը չի սովորել։ Որ ամեն անգամ գնում եք Մոսկվա, հենց աչքերով եք նայում Ռուսաստանի ղեկավարությանը, ոնց որ վախենում եք, որ հիմա ձեզ ապտակ կտան, ու մեկ-մեկ ապտակ իսկապես տալիս են։ Հետո վերադառնում եք Հայաստան, ու ստեղ սկսում եք ռուսական ագենտներ ման գալ։ Համ նախկին դարակ, համ օլիգարխ դարակ, համ թալանեցիք, համ էլ ամենա պրոռուսական կամ Ռուսաստանից կախված, Ռուսաստանից վախեցող ղեկավարությունը դարակ։ Բոլորը ինչ որ դուք ուրիշներին ինչ որ մեղադրում եք, դուք դա դարակ։ Դուք հայլու մեջ նայեք ավելի լավ։